Մինչ տեսանյութը դիտելը անպայման բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա, քանի որ առաջիկայում դեռ շատ հետաքրքիր տեսանյութեր են սպասվում։Կղզիները միշտ գրավիչ են։ Դրանց էկզոտիկ միջավայրը, չքնաղ բնությունն ու շրջապատող ջրային ավազանը ստիպում են երազել կյանքում գոնե մեկ անգամ որևէ կղզում հայտնվելու մասին։ Բայց ոչ Քեյմադա Գրանդիում։ Բրազիլիային պատկանող այդ կղզին համարվում է մարդու համար ամենավտանգավոր վայրերից մեկն աշխարհում։ Դուք անհապաղ կձերբակալվեք Բրազիլիայի ռազմական ուժերի կողմից, եթե փորձեք այցելել այդ կղզի, սակայն նույնիսկ եթե ձեզ հաջողվի հասնել այնտեղ, ապա հազիվ թե ողջ մնաք։ Չնայած արտաքնապես կղզին աննկարագրելի գեղեցկություն ունի, սակայն այն առաջինն է ամբողջ աշխարհում թունավոր օձերի բնակեցման խտությամբ։ Այստեղ ամեն 1-2 մետրի վրա հնարավոր է հանդիպել օձերի, որոնք ամենաթունավորն են սողունների շարքում։ Հենց այդ սարսափելի կարգավիճակի արդյունքում էլ այս վայրը աշխարհին հայտնի է օձերի կղզի անունով։ Օձերի կղզին գտնվում է Ատլանտյան օվկիանոսում, Բրազիլիայի ափերից 35 կիլոմետր հեռավորության վրա, Սան Պաուլու քաղաքից դեպի հյուսիս։ Այն չափերով այնքան էլ մեծ չէ, ընդամենը 0.4 քառակուսի կիլոմետր, սակայն կղզուն հայտնի են դարձրել իր բնակիչները, թունավոր օձերը, որոնք հայերենու մի համապատասխան բառ կա, այսպես ասած, վխտում են ամբողջ կղզու տարածքում։ Հենց այստեղ է բնակվում թունավոր օձերի ամենավտանգավոր և առանձնահատուկ դասին պատկանող Բոտրոպս տեսակի օձը, որին հնարավոր չէ հանդիպել աշխարհի որևէ այլ կետում։ Սողունների այս թունավոր տեսակը առաջացել է հենց օձերի կղզում և ներկայումս էլ բնակվում է այնտեղ։ Բոտրոպսի խայթոցից ընդամենը 2 վայրկյան անց այլևս չի շնչի որևէ դաշտային կենդանատեսակ։ Բոտրոպսի կողմից մարդու խայթելու դեպք դեռևս չի գրանցվել, սակայն նրա թույնը մարդուն նույնպես կարող է հասցնել մահվան շատ կարճ ժամանակում։ Միջին հաշվարկով այդ փոքրիկ կղզում ներկայումս բնակվում են շուրջ 10,000 թունավոր օձեր։ Դրանք հիմնականում սնվում են առնետներով և թռչուններով։ Օձերի կղզում օձերը բնակվում են ոչ միայն բուն հատակի վրա, այլ նաև ծառերի։ Ասում են, որ կղզում ձեզնից ամեն 1.5 մետր հեռավորության վրա միշտ որևէ թունավոր օձ կա։ Բրազիլիայում հայտնի լեգենդ կա այն մասին, որ կղզում օձերը հայտնվել են հարյուրավոր տարիներ առաջ ծովահենների միջոցով, որոնք այդ կղզում թաքցրել են իրենց գանձերը և դրանք պաշտպանելու համար այնտեղ են թողել բազմաթիվ օձերի։ Ոմանք նույնիսկ փորձում են գնալ այդ կղզի հենց այդ գանձերը գտնելու նպատակով, սակայն բրազիլացի հետազոտողները ավելի հավանական տեսակետ ունեն։ Ըստ նրանց, կղզին առաջացել է շուրջ 10,000 տարի առաջ Ատլանտյան օվկիանոսի մակարդակի բարձրացման հետևանքով։ Տեսականորեն օձերի կղզին եղել է Բրազիլիայի մի մասը, սակայն բարձրացած ջրերը պատճառ են հանդիսացել, որ այն առանձնանա Բրազիլիայից, ինչից հետո կղզին ժամանակի ընթացքում ձևավորել է սեփական բնությունն ու կենսական աշխարհը։ 1920-ական թվականներին կղզում նույնիսկ մարդ էր բնակվում։ Կղզու վրա կառուցվել էր մի փարոս, որը ուղղորդում էր այդ տարածքով անցնող նավերի։ Փարոսի համար շուրջօրյա հսկի չէր անհրաժեշտ, ուստի մի մարդ իր ընտանիքի հետ տեղափոխվեց օձերի կղզի բնակվելու և աշխատելու։ Նրանք ապրում էին հենց փարոսի ներսում, սակայն դա երկար չտևեց։ Մի օր մի թունավոր օձ ներխուժեց փարոսի պատուհանից դեպի ներս և փորձեց հարձակվել բնակիչների վրա։ Նրանք հենց այդ պահին անվերադարձ լքեցին օձերի կղզին։ Այս պահին փարոսը աշխատում է ավտոմատացված ձևով, հեռահար կառավարումով տեղի ռազմական ուժերի կողմից։
Եթե դուք մտածում եք, թե ինչու է հսկվում կղզին ռազմական ուժերի կողմից, ինչու հատուկ միջոցներով չեն վերացնում այնտեղ բնակվող օձերին և կղզին դարձնում բնակելի, ապա իմացեք, որ Բրազիլիայի կառավարությունը արգելում է մարդկանց մուտքը դեպի կղզի ոչ միայն նրանց անվտանգության համար, այլ նաև կղզու կենդանական աշխարհը պահպանելու նպատակով։ Օձերի կղզում բնակվող յուրահատուկ սողուններից շատերը էնդեմիկ են և ենթակա մի շարք ուսումնասիրությունների։ Շատերի թույնը օգտագործվում է բազմաթիվ դեղամիջոցներ արտադրելու մեջ։ Միայն Botrops տեսակի յուրօրինակ սողունը, որը ամբողջ աշխարհում առկա է միայն հենց այդ կղզում, բավարար հիմք է նրա բնակատեղին պահպանելու համար։ Botropsi թույնը նույնպես լայնորեն կիրառվում է դեղամիջոցների արտադրության մեջ։ Էքստրիմ և ադրենալին սիրող շատ մարդիկ փորձում են անտեսելով օրենքը այցելել կղզի և կատարել նկարահանումներ։ Այդպիսի ներթափանցումների շատերը կասեցվել են ռազմական ուժերի կողմից։ Հաճախ օձերի կղզի են փորձում ներթափանցել շատ որսագողեր, որոնք հատկապես հետաքրքրված են Botropsov։ Այս օձը և դրա թույնը հնարավոր է վաճառել շատ բարձր գնով, սակայն բորսագողերի հայտնաբերման դեպքում նրանց հանդեպ նույնպես խիստ պատիժ է կիրառվում կղզին հսկող ուժերի կողմից։ Եղել են դեպքեր, երբ նույնիսկ ոմանք միտումնավոր փորձել են հրդեհել կղզին, այնտեղ բնակվող օձերին վերացնելու նպատակով, սակայն այս դեպքերը կրկին կասեցվել են։ Այն մարդիկ, ովքեր ցանկանում են տեսնել օձերի կղզին, կարող են մոտենալ դրա ափերին և հեռվից դիտել այն, սակայն երբ փորձեք ոտք դնել կղզու վրա, կամ կձերբակալվեք, կամ կստանաք խայթոց աշխարհի ամենաթունավոր օձերի կողմից։ Օձերի կղզին համարվում է աշխարհում ամենայուրահատուկ և ամենասարսափելի վայրերից մեկը։